Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը կմնա կալանքի տակ, վերաքնիչ քրեական դատարանն այսօր մերժեց նախկին բարձրաստիճան պաշտոնյայի փաստաբանների բողոքը, որով նրանք պահանջում էին ազատ արձակել Տոնոյանին ու բեկանել առաջին ատյանի դատարանի որոշումը։ Կոռուպցիոն հանցագործության համար մեղադրվող Տոնոյանը անցած ամիս էր կալանավորվել։ Հաշվի առնելով այն փաստարկները, որոնք ներկայացվել էին մեր կողմից վերաքնիչ բողոքի մեջ, համոզված ենք, որ չնչին անգամ իրավական գիտելիքներ ունեցող անձը ծանոթանալով դրանց կբավարարեր բողոքը։ Պատրաստվում ենք որոշումը ստանալուց պարտադիր կարգով դա վճռաբեկությամբ բողոքարկել։ Առանձնապես խոշոր չափերով վատնում կատարելու համար մեղադրվող նախկին պաշտոնյան չի ընդունում մեղադրանքն ու իրեն կալանավորելը անհիմն է համարում։ Նրա փաստաբանները պնդում են ազատության մեջ գտնվելու դեպքում Տոնոյանը չի խոչընդոտի նախաքնությանը։ 2018-ից 2020 թվականները պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցրած Տոնոյանն անցնում է բանակին անպիտան հրթիռներ գնելու քրեական գործով։ Գնվել է, սակայն որ խոսում ենք բյուջեից գումար է փոխանցվել, բյուջեի միջոցներն է վարտվել, նման փաստ գործում առկա չէ։ Այսինքն դրա համար վճարում չի կատարվել նախարարության։ Հաշվանց է կատարվել։ Փաստացի նախկին ունեցած պարտքից հաշվանց է կատարվել, սակայն գումարի փոխանցում, հաշվից դուրս բերում, բյուջեից դուրս բերում եւ մատակարարի հաշվին նստեցում նման գործակ տեղի չի ունեցել։ Նախկին նախարարի հետ միասին այս գործով մեղադրյալ է նաեւ բանակին զինամթերք մատակարարած ընկերության տնօրեն Դավիթ Գալստյանը։ Նրանք մեղադրվում են շուրջ 4.7 միլիոն դոլար հափշտակելու եւ կեղծիքներ անդրորեն վտանգավոր արարքներ կատարելու համար։ Այսօր նախկին նախարարի փաստաբան Սերգեյ Հովանիսյանը պնդեց, թե քրեական գործի պատճառ դարձած հրթիռները նախքան իր պաշտպանյալի կալանավորումը չեն էլ փորձակնվել, նոր փորձակնություն է նշանակվել։ Սակայն այս ամբողջ ընթացքում, ինչպես պարոն Տոնյանը, այնպես էլ այլ բարձրաստիճան պաշտոնյաներ հայտնի է, գտնվում են կալանքի տակ։ Ստացվում է, որ այս պատճառներով ձգձգվում է անընդհատ քնությունը։ Փաստաբանի խոսքով իրենք պահանջում են արագացնել հրթիռների փորձակնությունը ամենասեղմ ժամկետներում։ Այսօր դռնփակնիստին մասնակցել է նաև Դավիթ Տոնոյանը։ Պարոն Տոնյանը մասնակցում էր, ինքը իր մասով ելույթ ունեցավ, իր հակապաստարկները ներկայացրեց, միացավ մեր բողոքին։ Անպիտան հրթիռների քրեական գործով ստացի Դավիթ Տոնոյանից ու Դավիթ Գալստյանից բացի անցնում են զինված ուժերի նախկին եւ ներկա այլ բարձրաստիճան պաշտոնյաներ, այդ թվում զինված ուժերի ավիացիայի վարչության նախկին պետը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանը։ Ազգային անվտանգության ծառայության փոխանցմամբ անպիտան հրթիռները 2011-ին են ներկրվել Հայաստան։ Մատակարարումից որոշ ժամանակ անց հրթիռների մի մասը չի կրակվել եւ դուրս է հանվել հաշվեքշրից, իսկ մնացածը ընդհանրապես չի գիրառվել, այդ թվում 44-օրյա պատերազմի ժամանակ։